Այլ սրբազանը ժամանեց քննչական կոմիտե։ Ես փաստաբանն եմ, ո՞ւր եք։ Մի հրեք։ Տեսնում եք, որ ազգային անվտանգության ծառայության դիմակավորված անձինք նույնիսկ թույլ չտվեցին, որպեսզի փաստաբանը մոտենա Միքայել Սրբազանին, նրանք գրելով այստեղ հավաքված լրատվամիջոցի ներկայացուցիչներին եւ քաղաքացիներին, Միքայել Սրբազանին ուղեկցեցին դեպի քննչական կոմիտե։ Մենք չենք խոչընդոտում, դուք եք խոչընդոտում։ Լրագրողների աշխատանքը խոչընդոտելը հանցանք է։ Դա արդեն նեոբոլշևիզմ է, խոսքի ազատությունն էլ արգելված է։ Հոգևորականների ողջ են սկսել։ Ացի հաղթանակ սպանել, ծափահարում են ձեզ, ադրբեջանցի։ Այստեղ քննչական կոմիտեն ոստիկանական մեծաթիվ ուժերով շրջափակված է։ Ահա, տեսնում եք ազգային անվտանգության ծառայության դիմակավորված աշխատակիցներին, որոնք այստեղ ուղեկցեցին Միքայել Սրբազանին եւ քննչական կոմիտեի մոտից հեռացան։